Ների մեջը։ Նու կարող ասելով ես բանան 53 տարեկան եմ։ Սեպական ցանկությամբ քերի սկսել ալկոգոլի գերել ինքը։ Քերի սկսել ծնվել եմ սեպական ցանկությամբ 1958 թվականին։ Դե իրա սեպական ցանկությամբ ինչ պես ծնվել, դա չասացի։ Ուրեմն ավարտել եմ առաջի կրթությունս բավականին ֆունդամենտալ կրթություն է եղել։ Ավարտել եմ Լեննագանի Պոլիտեխնիկական ինստիտուտը։ Իրականության մեջ այդ ժամանակ Պոլիտեխնիկ ինստիտուտը շատ լավ ինստիտուտ էր, տեխնոլոգիական ֆակուլտետն եմ ավարտել եւ բանի հագուստի դիզայնի ինժեներ եմ եղել։ Հետո բանակում առիթ ունեցա ավելի քան 1.5 տարի հաջախել Թբիլիսի Գեղարվեստի ակադեմիան։ Դրանից հետո ինձ համար շատ հետաքրքիր էր, որովհետեւ արվեստաբանությունը ես աշխատեի այսպես ասած ծառայությանս ընթացքում ես ոչ թե ծառայել եմ, այլ աշխատել եմ շտաբ օկրուգը Զակավկասկա Վայենովա օկրուգը, շտաբ արտիլերի, ռակետնիկ ոսկի արտիլերի Զակավկասկա Վայենովա օկրուգը, եղել եմ տեղաց նկարիչը, միջանոց ըստի բախտս բավականին ոչ վատ կնկարեի, էլի։ Եվ դորից հետո բանը հաջախել եմ Անտակ Գեղարվեստի ակադեմիայի դասերի, արվեստաբանության ֆակուլտետը, նկարչության ֆակուլտետը, ազատ ու կտիր, որով է բան չեմ ունեցել, ժամանակի շատ հետաքրքիր նկարիչների հետ, հատկապես Թիվլիսում ապրող շատ հետաքրքիր նկարիչների հետ է շփվել, առիթ ունեցել, եւ անկեղծորեն ասած իմ դպրոցս, եթե ինչ-որ բան, եթե որևէ մեկը գնա արդեն, որ ես ինչ-որ բան գիտեմ արվեստից, արվեստի պատմությունից, արվեստաբանությունից կամ ընդհանրապես ինչ-որ պատկերացում ունեմ նկարչության վերաբերյալ, թե նկարչության կամ կերպարվեստի վերաբերյալ, եղել է հիմնականում դասադուլներ սեղել են կենտանի ապրող, գործող, այսպես ասած պրակտիկայով նկարիչները։ Թբիլիսում ինձ համար շատ հատկանշական էր հանդիպումս Նինա Իոսիֆովնայի հետ, ինքը իշխանուհի էր, և Լադո Կուդիաշվիլու կինն էր, ինքը արվեստաբան էր, Լադո Կուդիաշվիլին ամենախոշոր արվեստագետներից մեկը կհամարվի Թբիլիսին, և ինքը իր մեջ ունի շատ հետաքրքիր մի ադամ բան, ինքը շատ սիրված եղել, երեխեք ջան, կներեք, ես ստիպված մեր երկու անգամ մի զանգի պատասխանեմ, հա, նշանջան։